սուպերմարկետ իր հաճախորդների հարմարավետությունից ելնելով հենց տեղում կազմակերպում է հացաբուլկեղենի, թխվածքների, տորթերի, լավաշի, ինչպես նաև կիսաֆաբրիկատների պատրաստում։ Հմուտ հացթուխները եվրոպական և հայկական հացերի թարմ և համեղ տեսականյով կգոհացնեն նույնիսկ ամենախստապահանջ հաճախորդներին։ Սուպերմարկետում գործող թոնրատանը կարող եք պատվիրել և տեղում համտեսել տեղական թարմ մսից պատրաստվող համեղ ավանդական խորոված և այլ ախորժելի ուտեստներ։ Smile. Ժպտա և աշխարհը կժպտա քեզ։